Protonain mere aragatsutsiche parzvume anaghmuk ir gortsne anum. Khaghtskegov hivandneri aghtoroshman hamar radioizotopi punji artadrum vstahesnumen fizikayi institutits. Arachin pacientnere irents diagnostik hetazotutyunere antsel en der antsats tarva meche da tegi unetsen yev ajmel ait gortsntatsa sharunakvume. Zugaher ciclatronul octagorțelov mecal serahum masnagetnere patrasum în mijucaim fizica i usumna siruțian. Coronanu paterazm napațuțețin tehnologia neretirele în așharin. Chituțiun zargasnele dar cele ora hântir tânte suțianu razmarț naberuțian hamar haita arumen alihanianerii laboratoriaiți. Anonsum, cosmologia iev astra fizica irenț gentronum, jamana ca in carci interval nerceapoh, gherceș grit tehnologia în mășachel. NASA in arachearchela in chirarel, ir cu azar xanchor stăvacan in lusni halafain beveri vrate. Մենք ներկայացրել ենք առաջարկ, ինչ պետք է անեն աստղագնացները, տիեզերագնացները լուսնի վրա տվյալ տեխնոլոգիայով. Այդ առաջարկը հիմա գտնվում է Հյուստոնում քննարկման փուլում. Իդեպ Գուրզադյանի թիմը Եվրոպայում էլ ներգրաված է արբանյակային ծրագրերից մեկում, որի ստացած արդյունքներն ազդում են GPS, Galileo եւ ռուսական GLONASS համակարգերի վրա։ Գիտությունը շարժվում է դեպի քվանտային տեխնոլոգիաներ եւ արդեն այսօր մտածում 20 տարի հետո օգտագործվելիք ավելի արագ ու ավելի բարդ խնդիրներ լուծող համակարգիչ հորիներու ուղղությամբ։ Հայաստանում, եթե չլինի գիտություն, որը կապված է նոր տեխնոլոգիաների հետ, ապա ոչ մի նոր տեխնոլոգիաներ հնարավոր չի լինի այստեղ հասկանալ կամ զարգացնել։ Armen Press-ի հյուրերը բողոքում են գիտելիքահենք տնտեսություն ստեղծելու խոստումները միայն թղթի վրա են հրապուրիչ։ Պետությունը փոխանակ երիտասարդին շահագրգռի գիտությամբ զբաղվել, նույնիսկ դրամաշնորի մրցույթում տարբերություն է դնում տարիքով աշխատակցի համեմատ քիչ գումար տալիս։ Երիտասարդներին ուղղորդված պետք է ապահովել առնվազն ֆինանսական մինիմումով։ Մի բան, որը որ այսօրվա դրությամբ սկզբունքորեն գոյություն չունի։ Փողի խնդիրը երբեմն ստիպված են լինում իրենց կապերով լուծել։ Այդպես եղավ նաև վերջերս թթվածին արտադրող փչացած կայանը նորով փոխարինելու խնդրանքին արձագանքեցին միայն օվկիանոսի այն կողմից ամերիկահայ բժիշկները։ Կրիոգեն հոսքագիծը Երևանում կլինի 5 ամսից։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։